Հարգելի փոխվարչապետ, հարգելի նախարարներ, քաղաքաշինության կոմիտեի նախագահ, պարոն մարզպետ, համայնքի ղեկավար, սիրելի ուսուցիչներ, սիրելի աշակերտներ, հարգելի տիկին տնօրեն, նախ ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, որովհետև ես գուցե վրիպել եմ, բայց ես չեմ հիշում, որ մենք նորակառույց դպրոց որևէտեղ այցելած լինենք եւ արդեն այնտեղ տեսնենք ծաղիկ, կանաչ եւ այդպես շարունակ, սովորաբար որ գնում ենք շինարարության դեռ մնացորդներ ենք տեսնում եւ շինարարության հետքեր եւ դա շատ կարեւոր է որ խնամք այն ինչի մասին նոր ամբիոնից խոսում էինք դուք պարոն մարզպետ դրա արտահայտությունն է երբ որ շենքը ունի տեր պարզա որ այդ տիրոջ հասկացություն ինքը մի քանի շերտ ունի պարզա որ շենքը տեր ունի պետությունը կառավարությունը շենքի տերն են մարզպետարանը համայնքը շենքի տերն են բայց տնօրենը, ուսուցիչները, աշակերտները, ծնողները իրանք միջև չդառնան շենքի տերը, շենքը իր նպատակին չի ծառայելու։ Այո, եւ այդ երկրորդ տան գաղափարը շատ կարեւոր է եւ մեր այս բարեփոխումների եւ այս ծավալի ներդրումը ինքը իմաստ չունենա, եթե մենք դպրոցի գործառույթը ընկալենք, որ ժամը ստեղ 9-ին սկսեց կամ որ 9-ին է, ոչ մեկ չի դա չի նշանակում, որ ինչ-որ մեկը չի կարող գալ 8-ին կամ գնալ այն ժամանակ, երբ որ ուզում է գնալ, որովհետև այս բեմը նրա համար չի միայն, որ ժողովներ անեն, այս բեմը նրա համար է, որ երեխաները ստեղծագործեն, հոյակապ դաշտ կա, հեծանիվներ կան, սեղանի թենիս կա, ես չգիտեմ, համոզված եմ, Երևանում նույնիսկ թենիս սեղանը այդքան հարմար բան չի տանը ունենալու համար ինչի պետք է միշտ հասանելի լինի երեխաներին բասկետբոլ խաղալը, ֆուտբոլ խաղալը քաղաքաշինության կոմիտեի նախագահը ասեց որ տեսանք ոչ միայն ասեց նորամուծություններ կան այդ սթրիթ վորքաուտի որոշակի գործիքներ պետք է սա շատ կարևոր բան է փոփոխությունը այսինքն եւ պետք է շենքը մշտապես դպրոցը մշտապես հասանելի լինի եւ համոզված եմ դպրոցում ավելի հարմար կլինի դասը սովորել անկախ նրանից երկարօրյա կա թե չէ այսինքն այդ երկարօրյան դպրոցում մնալը դպրոցում ապրելը դպրոցի խնամք տանելը որովհետեւ բուսաբանություն անցնում ենք չէ բայց բուսաբանություն անցնելը մի բան է հետո այդ բուսաբանության գիտելիքը հողի վրա կիրառելը բոլորովին ուրիշ բան է եւ դա ուսումնառության իհարկե շատ կարեւոր process է ես ինչքան հասկացա լուսակնում երբեք նախկինում դպրոց չի եղել թե եղել է այսինքն սա այն դեպքերից է որ գյուղը իր պատմության ընթացքում առաջին անգամ ունի դպրոց եւ հիմա դա շնորհավորելու առիթ է ես լաբորատորիաները որ նայում ենք եւ սարքավորումներն ենք նայում հիմա գիտեք ինչ մեր իրականության մեջ երբ որ մենք ասում ենք որ կրթության հավասար հասանելիություն նկատի ունենք հետեւյալը հիմա մեր իրականության մեջ ցավոք ստացվել է այնպես որ մեր երեխաները հազարավոր գուցե տասնյակ հազարավոր երեխաներ մեր ունեցած պայմանների պատճառով կամ մեր չունեցած պայմանների պատճառով ըստ էության հավանականությունը որ որևէ մեկը կկարողանա դառնալ օրինակ քիմիկոս այդ հավանականությունը 60, 70, 80, 90%-ով նվազում է այստեղ այս նոր դպրոցում այս դպրոցում իրական Հայաստանի դպրոցում 4-րդ հանրապետության դպրոցում ոչ միայն կնում դա չի բացառվելու այսինքն պետք չի այսինքն չի նշանակում որ երեխան որը լուսական դպրոցում է ավարտել ինքը պարտադիր արդեն մենք գիտենք ինքը ինչ մասնագիտական ինչ ամպլիտուդա կարող է ունենալ առավելագույն նշաձողերով այս դպրոցը ոչ մի ընդհակառակը դպրոցը նրա համար չի որ երեխաների համար զարգացման առավելագույն ֆիքսի դպրոցը նրա համար է որ երեխաների զարգացման առավելագույնի շեմը վերացնի եւ այս դպրոցը իր ձևով եւ բովանդակությամբ հենց պետքա դառնա այդպեսին իհարկե մենք դպրոցը ավելի մեծ թվով աշակերտների համար նախատեսված է սպային քան մենք ունենք սա բայց մյուս կողմից մենք դեռ պետք է հասկանանք երեխաների թիվը քիչ է որովհետև այսինքն ես համոզված եմ որ դա էական պատճառ է որովհետև եթե դպրոց չկա դա եւս մի պատճառ է որ ընտանիքները խուսափեն այդ գյուղում ապրել
երեխաներ ունենան, որովհետև մարդը մտածում է լավ, ցանկացած ծնող իր երեխայի ապագայի մասին մտածում է։ Իհարկե, ես համոզված եմ, որ դպրոցը գյուղում ապրելու մթնոլորտը, միջավայրից մենք խոսում ենք բարեկեցություն։ Բարեկեցությունը, ասենք լավ, եթե գյուղում դպրոց չկա, լավ բասկաթոռ կա տանը։ Դա բարեկեցությունն է, դա ինչ կապ ունի բարեկեցության հետ։ Եթե չկա դպրոց եւ կողքի տանը կա լավ բասկաթոռ, լավ հեռուստացույց, դա բարեկեցություն չի։ Բարեկեցությունը այն է, որ երեխաները, դուք ճիշտ նկատեցիք, երեխաները ըստ էության, եթե ուզենան, իրանց դպրոցական կյանքի, արթուն կյանքի մեծ մասը կարող են անցկացնել այստեղ։ Իսկ այստեղ կա սովորելու, ստեղծագործելու, խաղալու, ընկերություն անելու, կյանքի մասին մտածելու, շփվելու, կա ծնողներին հրավիրելու, որովհետև այս տարածքները շատ կարևոր է։ Մենք պետք է պայմաններ ստեղծենք, որ թե երեխաները շտապեն վերադառնալ տուն, որտեղ գուցե թե շատ բան չկա, որ կա այստեղ։ Այդ ծնողներին էլ ներգրավենք, ծնողներն էլ իսկ ինչ ով է ասել, որ ծնողները չեն կարող նույն բեմի վրա ստեղծագործել կամ ներքևի հատվածում ստեղծագործեն։ Ով է ասել, որ ծնողները մենք տարբեր աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը եւ կառավարությունը աշխատանքի վերամասնագիտացման տարբեր ծրագրեր է անում։ Ով ասել, որ այս դահլիճը, այս բեմը չի կարող ծառայել, ընդհակառակը պետք է ծառայի այդ ամեն ինչին եւ այո, դպրոցը կյանքի կենտրոնն է, դպրոցը գյուղի բնակավայրի կյանքի առանցքն է եւ պետք է դառնա այդպիսի։ Մենք իհարկե նման դպրոցներում, որտեղ աշակերտների թիվը ամբողջությամբ կոմպլեկտավորված չի եւ մեզ համար շատ հստակ եւ պարզ ծրագիր չկա, թե ինչպես է դա տեղի ունենալու, իհարկե մենք մտածում ենք եւ լրացուցիչ միջոցներ ձեռնարկելու տարբերակ արդեն իսկ փորձարկել ենք Վայք խոշորացված համայնքի Գոմք բնակավայրում, մենք առաջիկայում կվերլուծենք ինչա տեղի ունեցել այնտեղ եւ համապատասխան որոշումներ կկայացնենք։ Այնուամենայնիվ, գիտեք, պարզ է, որ գյուղը ըստ էության միջև այս պահի իր զարգացման զրոյական կետում էր։ Սա զրոյական կետ է, այս զրոյական կետից պետք է գյուղի կյանքի վերելքը սկսվի, որովհետև կա, ես տեսա, որ արդեն ճանապարհներն են կարգի բերվում, ենթադրում եմ սուբվենցիայով կամ այլ ծրագրերով, մշակովի հողատարածքներ կան, զարմանալի բան է ասում համայնքի ղեկավարը, ասում է ոռոգման ջրի խնդիր չկա, Հայաստանում շատ բնակավայր չկա, որտեղ ոռոգման ջրի խնդիր չկա։ Եվ հետևաբար այս ամեն ինչը ցույց է տալիս, որ շատ դեպքերում մեր խնդիրը ուղղակի կյանքի ճիշտ կազմակերպելն է եւ էդ էլ է կրթության հարց, սովորել ինչպես է պետք կյանքը ճիշտ կազմակերպել, սովորել ինչպես է պետք ռեսուրսները ճիշտ բաշխել, սովորել ինչպես է պետք դպրոց ունենալ, սովորել ինչա նշանակում դպրոց ի վերջո, ինչա նշանակում դպրոց, միայն երեխաների մասին չի։ Մենք հիմա սովոր դպրոցի մասին մեր պատկերացումները 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագրի գործունեության իրագործման արդյունքում դպրոցի մասին մեր պատկերացումները ընդլայնվում են։ Սիրելի երեխաներ, աշակերտներ, ներկաներ, ծնողներ, Լուսական գյուղի սիրելի բնակիչներ, շնորհավորում եմ մեզ բոլորիս այսօրվա հրաշալի առիթով եւ համոզված եմ, որ այս դահլիճում դեռ շատ հանդիպումներ, քննարկումներ կլինեն եւ այդ բոլոր քննարկումները կլինեն կյանքի մասին, այդ բոլոր քննարկումները կլինեն ապրելու մասին, այդ բոլոր քննարկումները կլինեն սովորելու մասին եւ սովորելով սեփական կյանքը կառուցելու, սեփական բարեկեցությունը կառուցելու եւ ոչ թե ուրիշների ձեռքերին նայելով ապրելու մասին։ Սա շատ կարեւոր է, այս է պատճառը, որ մենք հենց մտքի մոտ ձեզ դիմավորում ենք լավ սովորիր, որ լավ ապրես կարգախոսով, որովհետեւ իմացեք, ձեր լավ ապրելը ուրիշ որևէ մեկից կախված չի, կախված է միայն ձեզանից, կախված է թե այսօր դուք ինչով եք զբաղվում, իսկ այսօր դուք հենց բուն գործով զբաղվելու բոլոր պայմանները ունեք, ինչի կապակցությամբ շնորհավորում եմ, շնորհակալություն։